Magara Vereng Sarıya Parasturya Mordeo Çukoska Pidi Madagara Remezi Sarıya Para Mer Yerda Sartat Spadas Hanadune Yedik Noche Et Miyasin Yevir Kortzagistarov Yev Şat Zoğa Par Yev Nevir Movga Şhadi Mesih Yetziyen Ners Narper Marzerumeç Astokorcu Araştalar Amar Ansebek Titrat Mer Սերդերը փանանք տերոջ խոսքին եւ նայենք այդ դերը այս երբոր ցայնով եւ դեզվով ինչ կուզեմ ես եսել այս առավոտ։ Այս արդու Աստծո ներկայության մեջ ցերաշեր բիթնեմ գործածությունը, որ ժամանակ մարած մեր եկեցի յետասարներում բացատրած են։ Սակայն խոսքին չանցած, միտության, որ պահմա Աստծո արշեր գենա, որպեսի Աստված մեր սրդերը պատրաստ էր խոսքը ընդունելու, ավոտենք։ Երկնավոր Հայր, քո արշեվը դու քանդ Քրիստոսի անունով, որպեսի Սուրբ Հոգին այսօր ազատությամբ մեր մեջիչ է եւ նախ զիս մարդրե, որպեսի խոսքդ ազատությամբ խոսի, նաեւ մեր աչքերը փանա, որպեսի կարողանանք մեր բլիճը տեսնել, մեր ականջները փանա, որպեսի կարողանանք լսել, եւ նաեւ մեր սրդերը փանա, որպեսի կարողանանք խոսքդ ընդունել։ Փառքը քեզի կուտանք Հիսուսի անունով։ Ամեն։ Երբ մեր շուրջը գնայինք աշխարհին, բնության, մարդուն, գենթայներուն, երկինքին, գնկադենք, որ դարիներու և թարերու ընթացքին շատ բաներ փոխված են և շարունակ գփոխվին։ Օրինակ, գիշեմ եւ 30 տարիներ առաջ Լիբանանի մեջ խանութ մգերթայի ապրանքներ քնելու, խանութբանը իր հաշիվը մադիդոմը դոբրագի մվրան գներ եւ քումարը գսեր։ Այսօր երբ ոյ մեր խանութ երթանք, դուփերում վրան արդեն թիզերը կծված են, ապրանքները արագ արագ լույսին վրա են գանցնեն եւ շուտով քումարը կրված կլա։ 100 տարի առաջ Օտանավ քոյություն չուներ։ Այսօր մարդիկ հրթիրով մոլորակները երթալու ետևեի են։ Մարդոց ավելագերբը, հագուստները շարունակ կփոխվին։ 100 տարի առաջ աշչապ ըսմակ չգար։ Եվ ուրիշ շատ բաներ, որ նստեմ տուգալ գհիշեք։ Սակայն նաև գնկատենք, որ գատ մը բաներ Մարդուն ստեղծվելեն ի վեր հազարավոր տարիներով ընթացին, երբեք փոխված չեն։ Մինչև այսօր նույնն են, ինչ որ 5000 տարի առաջ էին, հիմա էլ նույնն են։ Գար բոյնակներ դան։ Աշխարը դագավին գշարունակե թարնալ։ Արևին ելնելը մտնելը ամեն օր գտեսնենք ճիշտ նույնպես։ Հնության օրենքները միշտ նույն եղած են։ Եթե աս քիրքը ծկեմ, բոլոր լակիդեք, որ քեդի միրինա։ Ամեն ապրող էակ գծնի, գաբրի և օրմը ասաշխարեն գմեգնի, ոյ մեկը միտքը փոխելով հոշ չէ մնացած։ Դարվան իղանակները, կարուն, ամար, աշուն, ծմեր, նույն շարքով ամեն դարի իրարու գհաչորդեն։ Այսօր միասնապար բինինային այս երրորդ խումբին պատկանով, այսինքն դարիներու թարերու ընթացքին չփոխված մեկ իրականության։ Մեր լույսը այս է։ Մարդուն բնության գարգ մը հատկությունները և անոնց աստեցությունը մեր կյանքին վրա։ Մարդուն բնության գարգ մը հատկությունները և անոնց աստեցությունը մեր կյանքին վրա։ Եվ մեր խորհրդածությունը հիմնված է Աստծո խոսքեն
երկու համարներու վրա առաջին հոգանն ու երկրորդ քլուբ 15 եւ 16 համարները. Our topic this morning is the following: some characteristics of human nature and their effect on our lives. And our discussion is based on the following two verses. 1 John chapter 2 verses 15 and 16. Գարչան դաս համարները. Մի սիրեք աշխարհը, ոչ ալ ինչ որ աշխարհի մեջ է. Եթե մեկը աշխարհը գսիրե, անոր ներսիթին հորը սերը չգա. Քանզի ամեն բան որ աշխարհի մեջ է, մարմնի ցանկությունը ու աչքերու ցանկությունը, եւ այս կյանքին անփարդաբանությունը հոր մեն չէ, հավա այս աշխարհեն է. Աստված, երբ մարդը ստեղծեց, իր մեջ տրավ երեք մղումներ կամ զորավոր փափակներ, որոնք անհրաժեշտ էին մարդուն աշխարհի վրա ապրելուն եւ հարաշահալուն փարգավաճելուն. Այս մղումներուն առաջինը, այս զորավոր փափակը, որ մարդուն փնության մեջ կտեսնենք, հետևյալն է. Մարմնին պետքերը կամ պահանջները հոգալու մղումը. Երբ անոթի գլանք կամ մեր մարմինը սնունդի պետք ունի, զորավոր փափակ ունենք մեր մարմինը գերակրելու. Երբ մեր մարմինը գհոգնի, զորավոր փափակ ունենք բարգելու, հաղճելու. Երբ մեր մարմինը գաղտոտի, անհամբեր չուր կպնդրենք, որ նվացվինք եւ մաքրվինք. Եթե Աստված մեր մեջ այս մղումը դրա չլար, թերևս մեզ մեր ոմանք շատ սպաղը լալով շապատներ ճաշ պիտի չուտեին, երբ օվնալ սովամա մերնեին. Ասոր մեջ գինա նաև սերային հարաբերության բահանչկը. Առանց այս մղումին թերևս քիչեր պիտի ամուսնանային, ընտանիք կազմեին, զավակ ունենային եւ գար ժամանակեն գնալ աշխարհ մարդ չմնար. Երկրորդ մղումը կամ զորավոր փափակը, որ մարդու մեջ կգտնվի, քերեցիկը տեսնելու եւ զայն քնահադելու մղումն է. Այս գմղե մարդը, որ ուզե իր շրջանակը քերեցկացնել, գմղե մարդը, որ գոհիկ եւ ներգայանալի երևնա, գմղե մարդը, որ իր կարողություններով քերեցիկ բաներ արտադրե, ինչպես նաև արվեստի գործեր, միայն սատանայի աստեցության դակելով մարդիկ դիքեր բաներ մեջ տեղ կբերեն. Երևակայեցեք, որ Աստված մարդու մեջ այս մղումը տրած չլար, եւ քերեցիկը կամ դիքերը դարբերություն չներ, մեր աշխարհը ինչ բանի պիտի նմաներ. Կկասկածեմ, որ մարդ երկար պիտի գնար ապրիլ այդպիսի վիճակի մեջ. Երրորդ մղումը կամ զորավոր փափակը, որ մարդ ունի, այլ իր մեջ գտնվող արժեքները եւ կարողությունները ճանչնալ եւ զանոնք կործադրելն է. Մարդ երբ կնկատե, որ իր մեջ գադմը տաղանդներ կամ կարողություններ կան, գուզե զանոն կործածելով արժեքավոր արդյունքներ մեջտեղ բերել։ Ան որ սուր միտք ունի, գուզե ուսանիլ եւ այդ միտքը կործածել հնարելու եւ օգտակար արդյունք ստեղծելու։ Ան որ կարողություն ունի իր խորհուրդները լավ արտահայտելու, գուզե քրքեր քրել, որպեսզի մարդիկ գարթան եւ օգտվին։ Ան որ լավ ցայն ունի, գուզե երգել, որպես մարդիկ ուրախանան կամ օրհնվին։ Առանց այս զորավոր փափակին կամ մղումին, մարդ պիտի ցկեր, որ իր կարողությունները փճանան։ Մարդ պիտի չհարաճանար, պիտի չփարգավաճեր աշխարհի վրա։ Այսօր թերևս դակավին քարայրներու մեջ պիտի ապրեինք։ Աստված իր ամենակիտությամբ
Martun optin hamar as keretik zrakir raze martun mech as zoravor papakner tnelov sagayn tshpakh iraganutyun ayn e vor sadanan av shart lav kide vor martun mech kknvin as yerek zoravor papakner yev martun mechi as zoravor ujere Martun tem gekorzaze zinke astutme heratsinelu hamar. Ich besse de mege kes hare. Yevtun aspes serkov portses kesnel. Yevete arak va serkit kashes kedin gina antsa. Nuyn besasadanan martun meçi aş zoravor papaknere iren nazantesnelu martus kedin gitsike. Martun panazin Եվ օկտագար մղումներու կորզատությունը գամած գամած աստուծո ծրագրած սահմաններեն անթի գտանի։ Մարդու մեջ գտնվող աս երեք փնածին փապակները եւ սադանային ենթարկվին աստվածաշունչը զանոնք ցանկություն կոչե։ Մարմնին պետքը լեցնելու փապակը գլա մարմնի ցանկություն քերեցիկը քնահատելու փափակը գլա աչքի ցանկություն եւ մեր արժեքները եւ կարողությունները օգտակար երբոր կորզածելու փափակը գլա յանքի անպարտավանություն որ բարձ փարերով բադի փնտրելու ցանկությունն է սադանան մարդուն փնական իր մարմինը Սուրցանելու փափակը գհասցնե անհապության, շադագերության, ողջագումբության, քինողության։ Հարչելու պետքը գհասցնե ձուլության։ Իսկ սերային հարաբերության քերեցիկ գաղափարությունը գվերածե ամուսնական ցանկի դուրս ցանցարցակ սրբաբոցության երշնության։ Քերեցիկը քնահատելու մղումը գվերածե Աչքին ամեն հաջելի երեցածը ունենալու մորության։ Փոլորսալ դարբեր ծևերով գործուին մեր աչքերուն հաջելի երեցած բաները առնելու եւ ունենալու ցանկությամբ։ Քերեցիկ բաներ ունենալ կամ ունենալ փափակի սխալ չէ։ Սակայն եւ մեր աչքին ամեն հաջելի եղած բանը գուզենք առանց նկատի առնելու թե Անոր զախսին դագեն գրնանք ելեն։ Կամ այդ ինչ աստեցություն միտոյանար մեր հոգևոր կյանքին, անշուս սխալ գլա։ Քրեդիտ կարդի ետ որքր բանիս մեջն է, չարջ իտ կսենք, գարձելով որ ձևով մը դագեն գելենք։ Հետո, եվ զախսին դագը գնջվինք, մենք մեզ տշպախ կնգալենք։ Եդասարդը, եվ նոր մաշարժի մադոր մը գտեսնե, Օրիորտը կամ դիգինը եւ մոլը գբդդի եւ քերեցիկ հագուստներ գտեսնե կամ զամթի զարդերներ քինը սուղ է բայց ինչպես շարներ եւ աչքին այդպես հաջելի երևի դրակ գտեսնեն քերիբի ինգլիսիներու զովեզերքի նկարները եւ գերավագային ավազին վրա արևին տակ երգնալ այդ նկարներում մեջ անշուշտ միան ավազ եւ ջուր չլար այս մղումը շատ քյրավ սադանան փոլորիս մեջ ցանկության կփոխե մեր մեջ գտնվող կարողությունները կորզի տնելով մարդության օգտակար ըլլալու եւ փառքը աստծո դալու փոխարեն մարդ կսկսի ինձին կփամ մը գարձել եւ կփնտրե բադիվը պաշտոնը Աթորը գսկսի մրցակցությունը մարդ գսկսի ուրիշը չհավնիլ տրացի են կամ շուրջիններն ավել լավ գուզե երևնալ Եթե ծանոտ մը դունին վրա մեկ սենյակ կավեցնեն ինք երկու սենյակ կավեցնեն Եթե մեկը ամուսնանա եւ մեռանուսինի համար հավայի գզի մի երթա ինք երկու գզի երթա Օրնո դաղան թավոր երանիշ մը գար որ Հրավիր վեցավ, որ հանդեսիմը նվակե,
Եվրեն հարցին թե ոչապ գուզե վճարվի ասա ուրիշ ով ինը նվակե հայդակին մեջ եւ եւ որ քիցան որ ասինչ նշանավոր երայիշ թե հոմ վիրը լա ասա ինձ ինչ կվճարեք կարևոր չէ մինչ եմ անադեմ որ այդ մարդեն մեկ տոլար ավելի գուզա ան հաշիվով որ եթե ինք ավելի վճարվի ատկե ավելի կարևոր նվակով մտալու է ասինչ շատ լա Antesi yerav, ne var kesin ki hızlı yerav mepan. Mekani ol hedo, baharan mı yerga bire, meşe gir vacaru mu tırvat. Baharani meş, mek dolar gar. Müs martı nıviraz er, bir masnak tutuyor nad haydaklin. Vomant hıbarutyan hodu mek mi on antiyen garmez. Asbaşun çen sesi yes, yergu հայտնի օրինակներ ցույց տվի դա թե ինչպես սատանան մարտս աշ 3 ցանկություններով գործե գիտնալով որ գրնա մարտուն այդ մեջ այս զորավոր մղումները իրեն թեմ կորզացե առաջինը որ ցերշաճան բիդը հանցնեմ Եվայի փորձությունն է որ ձնթոց երրորդ քրքի մեջ կրված է երբ սատանան եկավ եւ համոզեց Եվան, որպես այդ արգելված բուդուղը առնե, եւ Եվան մտի գրավ, գիտնալով հանդերձ, որ Աստծո աննազան երած բիրել լավ, տեսեք ինչ կգարտանք 6-րդ համարի մեջ. Եվ գինը տեսնելով, որ ձարը աղեղ էր գերագուրի համար, եւ հաջելի աչքերուն, ու փափակելի իմաստուն ընելու, առավ ու բուդուղեն Գերավ Անկամ մեր սկարտան քիա ուշացությունները Եվ գինը դեսնելով որ ծառը աղեղ էր գերագուրի համար մարմի ցանկություն Եվ հաջելի աչքերուն աչքի ցանկություն ու փափակելի իմաստուն ընելու համար Այսինքն ինձին ավելի կարևոր մեկը ընելու համար Յանքի ամբարտավանություն Նաև ծերը շարքյան բիդի հասնեմ Երբ սատանան եկավ Հիսուսը փորձելու Եվ այս կտեսնենք Ուգասի ավետարանի 4-րդ գլխուն մեջ Սատանան 3 մոտեցումներ փորձեց Քրիստոսի Եվ այս մոտեցումները ծեր շարքյան մի հանձնեմ մեկ այդ մեկ Եվ հետևեցեք Առաջինը 3-րդ համարն է Եվ սատանան ըսավ Եթե Աստծո որդին ես, ասե այդ քարին, որ հացը լա, մարմնի ցանկություն։ 5-րդ համարը, եւ սատանան բարձր լերմ հանելով զանիգա, Հիսուս այսինքն, աշխարհի բոլոր թագավորներ ցուցուց անոր վարգյանի մեջ։ Սա ինչ քրեցիկ են դես, չես ուզել ասում, աշխի ցանկություն։ Ես 3-րդը, Զանիգա դարավ Երուսաղեմ ու դաջարին աշտարագին վրա գայնեցուց ու սավանոր։ Եթե դու Աստծո որդին ես, քեզ ասկեն վարձք է։ Վասնզի կրված է թե իր հրեշտակներում միլավսպրե քեզի համար, որ քեզ բահեն։ Այսինքն Հիսուսի գսեր, ասինչ է վիճակը դանավադի մեջ առանցին, դու շատ կարևոր մեկն ես, Քեզի հոս դեսնողը պիտի կարծե, որ կրբանը ձագ է։ Կարծես մեջտեղ մնացել ես։ Դու բարձ մեկը չես։ Աստծո որդին ես։ Թող մարդիկ գիտնան այն։ Դագդ բարապ չէ, քանի բանկի մեջ որչապ տրամ ունիս։ Փանը ըրե է, որ մարդիկ հասկնան քո ով լալը։ Քոնը քեզ գահարկեն։ Հայդակիներով ադեն արշևի շարք ու գուդան։ Ճաշկերույթի ադեն անոտ թեմեն կգարտան։ Փոխկան հրեշտակները, քեզ իրենց սերկերու վրա վերցնեն, հետո դես ինչպես մարդիկ քո շուրջդ միտարնան։ Ամոթ չէ, քեզի պես գարով մեկը չտեսնվի, շոմը ըրե, ճարմը խոսե, որ մի գենար։ Թող գիտնան, որ հոգապարչի ես, ընկերության մեջ մեծ պաշտոն ունիս, աշխարհի վրա հաջողելու համար, Ինձ ինքը պետք է արշավ քշես։ Այդ է աշխարհի գերբը։ Յանքի ամբարտավանություն։
Marmin sandıcam sadanan martun marmine ireng balagesene. Aski sandıcam martun mitke ireng balagesene. Vorodev açka mutkin baduhamne. İskanki ampardabanutyam martun hokin ireng balagesene yevat gerbov martun ampoç eyutyuna marmine mitke yev hokin sadanan ireng kerigine. Եվ այն ադեն մարդ անգարելի որ գարնալ չխտային ազատվիլ, եթե ասված չմի չամդե և հրաշմը չնը։ Այսօրալ, սատանան նույն գեղով մեզ գործե։ Եթե ուշատրություն ընենք մեր փորձություններում, մի տեսնենք որ փոլորին արմադը այս երեքեն մեկն է։ Նայեցեք մարդկության, հեվ ի հեվ գվազեն, եթե հարցնես ինչու, իրենք հաշվենքիլեր։ Եթե խորքին նայիս, սատանայի կերի պրնված մարմի ծանգություն, աչկի ծանգություն և գանքի անպարդաբանություն գհետավնդեն։ Իսկ հավալացյաններ նույն փորձություններուն դեղի տալով փուշերու մեջ ինգած սորենի հադիգի պես միայն քոյություն ունին, միայն գան, սակայն ոչ կրտան մեզնալ, ոչ հատ մդուղ դալ։ Համար համար, Հովաննես Արաքյալ կրած է, մի սիրեք աշխարը, ոչ ալ ինչ որ աշխարի մեջ է, եթե մեկը աշխարը գսիրե, անոր ներսիթին հորը սերը չգա, կանսի ամեն պան որ աշխարի մեջ է, մարմի ծանգությունը, ու աշկերու ծանգությունը և աշկյանքի անպարդաբանությունը, հոր մեն չէ, հավա այս աշխարեն է։ Եվ Բողոս Արաքյալ գսե մի գերբարանիկ այս աշխարի գերբարանքով, ինչու հաջորդ համար բալասխանը գուտան մեզի, աշխարսալ գանցնի, անոր ծանգությունն ալ, բայց ան որ աստուծո գանքը գադարե, հավիդյան կմնա։ Հիսուս իր աղոթքի մեջ, Հովաննու 18-րդ գլխում 16-րդ համարի մեջ, եւ իր աշակերտներուն համար գաղութեր ասավ, ասոնք աշխարհ չեն, ինչպես ես աշխարհ չեմ։ Արդյոք այսօր Հիսուս նույնը մեզի համարալ պիտի գնար, ասել, եթե պատկամս այս կերպով վերջացնեմ հոս, արդար պիտի չլա։ Որովհետև տեսանք իրականությունը, տեսանք մեր վիճակը, և տեսանք ինչ է Աստուծո անկարությունը մեզ մեն։ Եթե հոս կենանք, միան պիտի հուսահատինք, որովհետև հասկացանք, որ աշխարհը պետք է սիրենք, և գուցենք այդպես ունել, սակայն մեր սրդին խորքի մեջ գիտենք, որ անկարելի է աշխարհի հոսանքեն դուրս ելել, և Բողոս Արաքյալի պես կբորտկանք, ինչ խղճալի մարդ եմ ես, ով զիս պիտի ազատել, որովհետև ինչ որ չեմ ուզել, այդ կնեմ։ Այսօր ես ձեզի լավ լուրմ ունիմ։ Աստված խոստացած է փորձության մեջ մեզի ազատության միջոցը դալու։ Աստված, որ մեզի մեղքերու թողության միջոցը հայթայթեց, Հիսուսը աշխարհ դրկելով, սատանայի և խավարի ուժերուն հաղթելու միջոցն ալ հայթայթեց, Սուրբ Հոգին աշխարհ դրկելով։ Հիսուսը ասավ, երբ Սուրբ Հոգին ձեր վրա կա, զորություն պիտի առնեք։ Եվ Բողոս Արաքյալ կրած է, եթե հոգիով քալեք, մարմին քո ձերը պիտի չկատարեք։ Սուրբ Հոգին բդուղը ձեզի ծանոթ է, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնմտություն, քաղցրություն, փարություն, հավատարմություն, հեզություն, ժուժգալություն։ Եվ Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ ազատությամբ ներկա է, այս բդուղին տարբեր հատկությունները մեր կյանքի բարականերու մեջ պետքին համեմատ Երևան գուքան, և մեր կյանքը, մեր վերաբերմունքը Աստվածո հաջող կնեն։ Եվ որ բարակային արշավը գտնվինք, որ մեզ թյուրակը չղայնացնե, քանի որ թյուրակրքիր ենք, Սուրբ Հոգին երկայնմտությունը մեջտեղ գուքա և մեզ համբերով դարձնե։
Երբ մեկը ձուր խոսմը գսե եւ մենք քնական ապար միտի խազնենք Սուրբ Օքին քաղցությունը մեջտեղ գելլ եւ քաղցը պատասխան դուտանք Երբ աբակային մասին մտածված ենք եւ վտանգներ կանգնանենք Սուրբ Օքին խաղությունը մեզի հանտարություն կդա Մարմնի ցանկության աչքի ցանկության եւ յանքի ամբարտաբանության փորձություններուն արժեւ Sur poki hatkutunların juz galutun ne? Self control. Mer azadutyan bir çoğsa. İnce juz galutun? Juz galutun ne? Aş zoravor portutunların arçe boç selu garutun. Aşkari hosankin çıkış velo hosankin hagarak tebi ver kalelu kaçutun ve dogunutun ne? Porçesek. Երբ աշխարհի հրաբուրին դեղի դալու ջնշումը գսկակ Սուրբ Օքին զորությամբ ոչ ասենք Եվ ծեր հոգին մեջ անմիջապես թեթևությունը վիրեսկակ Մեր բնության մեջ փնածին զորավոր մղումներ կան Սակայն ցանկության փորձությունը ուղղակի սատանային աստեցությունն է Եվ սատանային հագարակ գենակ անիգացես մե բիդի փախչի գսե հակոս արաքյալ Ուրեմն սիրեներ Սուրբ Օքին մի մարեք Եվ եթե հոգիով մարմին քորձեր սպաննեք բիդի ապրիք Մի սիրեք աշխարհը ոչալ ինչ որ աշխարհի մեջ է Եթե մեկը աշխարհը գսիրե անոր ներսիտին հորը սերը չգա Կանզի ամեն բան, որ աշխարհի մեջ է, մարմնի ցանկությունը, ու աչքերու ցանկությունը եւ այս կյանքին ամբարտաբանությունը հորմեն չէ, հավա այս աշխարհեն է։ Աշխարհ սալ գանցնի անոր ցանկությունն ալ, բայց ան որ աստծո կամքը կատարե հավիտյան գմնա։ Կարժե որ վարգեմ մեր աչքերը կոցենք նայնտեղ մենք պետք ունենք Սուրբ Օքին այցելության որպես գնանք այս մարդկային դժվարությունները որոնք սատանային աշխատանքն են մեր մեղրակի վրա մեր բնավորության վրա մեր անձեռում վրա գնանք դիմակրավել և հաղթական դուրս գալ Եվ եթե Սուրբ Օքին այսօր դու պետք ունենք, խնդրենք եւ ի դեպ մեզ։ Լուր աստծո առջև գնանք եւ ներսը դեր բանանք եւ սենքով Սուրբ Օքի աստված։ Քեզի պետք ունենք, որպես գնանք հաղթական գերբ մարմին։ Եվ գնանք աշխարհի հաղթել։ Մարմնի ցանկության աշխարհի աչքերով եւ կյանքի ամբարտավանության դեմ տմել և հաղթական կյանք մաբրի, օգնեմեզի, եգուր և լեցուր մեզ։